Բավ ձեզ, այսօր Մայրենիի ստուգատեսի երկրորդ վիդեոն է, ես Մուշախ Կայանն եմ, այսօր կպատմեմ իմ երկու սիրած խաղի մասին։ Առաջին խաղը լեգոն է, այս լեգո մեքենան կարամ հավաքեմ առանց թուղթ նայելու, անգիր հիշում եմ ոնց է հավաքվում։ Շատ ժվարճալի է, իմ աղբոր հետ շատ եմ խաղում ես ավտոյով, մեկ էլ մյուս խաղը Roblox-ն է։ Roblox-ը ես աղբոր հետ ու իմ ընկերոջ հետ եմ խաղում, այդ խաղում կարելի է ժվարճալի ժամանակ անցկացնել, կարող է մեկն խաղը կանգնի, բայց ոչինչ, այնտեղ կարելի է ավտո վարել, շենքեր սարքել։ Կխաղաս, ցույց կտաս։ Հա, հեսա, իրա նշանն է, մտնում ենք ստեղ, հիմա ես խաղում եմ, ստեղով հելում ենք, հեսա, ստեղ խաղերն են բոլոր, մեկում կարած մեղուն է պահես, մյուսում շենքեր խաղեր, դերավ Խաղանալը, բայց պետք է թափավոր, չէ, շատ ժամանակ չտրամանալ։ Ես դպրոցից գալիս եմ, դասարանում եմ։ Քեզ դուր է գալիս, որ կարողանում ես քո ուզած շենքերը պատրաստել այդ խաղի մեջ, հա։ Շատ բարի։ Լավ, ստեսում։